Մեղադրանքի առաջադրվել պատերազմի ընթացքում Արցախի պաշտպանական շրջանի հրամանատարի պաշտոնը զբաղեցրած բարձրաստիճան սպային։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի պաշտպանական շրջանի հրամանատար գնդապետ ՎՅ-ն 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության կառավարության թիվ 1586 որոշմամբ հայտարարված ռազմական դրության պայմաններում եւ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում 2020 թվականի հոկտեմբերի 10-ից 13 ընկած ժամանակահատվածում հրաժարվել է կատարել զինվորական ծառայության առանձին գնդի հրամանատարի պարտականությունները, որը զուգորդվել է դրանց փաստացի դադարեցմամբ, ինչպես նաև ծառայության նկատմամբ դրսևորել է անփույթ վերաբերմունք։ Քնչական կոմիտեից Newsket.am-ին հայտնում են, որ 2022 թվականի հունվարի 19-ին վերջինիս մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 364-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 376-րդ հոդվածի 1-ին մասով։ Մանախը մարդ է ծեծել, ապա հայհոյել է ոստիկաններին։ Առավոտ.am Առավոտ.am-ի տեղեկություններով Մանախ մականունով հանրությանը հայտնի Արթուր Այվազյանը հունվարի 13-ին վիճաբանության մեջ է մտել Գևգևիկ մանկական զարգացման կենտրոնի տնօրենի հետ, ապա ծեծի է ենթարկել վերջինիս։ Արթուր Այվազյանին ոստիկանները բերման են ենթարկել կենտրոնական բաժին, որտեղ Արթուր Այվազյանը տևական ժամանակ ոստիկանների հասցեին սեռական բնույթի հայհոյանքները հնչեցրել, խաթարել է բաժնի բնականոն աշխատանքը։ Արթուր Այվազյանը հրաժարվել է նաև բացատրություն տալ, նրան բաց են թողել։ Դեպքի արդիվ նյութերն նախապատրաստվում։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Եվ ինչ, ում ենք բողոքում, երբ մինչ օրս Ռոբերտ Ալբանացին դեռ դատապարտված չէ, ու ոչ միայն դատապարտված չէ, այլ նաև ունի աջարակիցներ, որոնք զոմբի պետ էտ Ալբանացուն Խերոս են անվանում. Չգիտեմ գործող իշխանություններն ինչքանով կկարողանան կանխել նման թանկացումները, բայց հիշեցնեմ, որ Ալբանացին իր խաղաղ բռնապետական տարիներին էլեկտրաէներգիան վաճառեց ռուս հայրիկին, ջուրը վաճառեց ֆրանսիացիքին, իսկ գազը Հայաստան մտցրեց ՌԴ-ից, հատուկ ղազագիր գրելով, միջդեռ եթե չեմ սխալվում, հնարավոր էր իրանական գազ ստանալ ավելի մատչելի գնով. Դիմացեք, ժողովուրդ ջան, շուտով ՌԴ-ն կմասնատվի և կկարողանանք ՌԴ-ի լծից դուրս գալ և տնտեսապես նոր հաջողություններ կգրանցենք. Կանխատեսում եմ, որ մինչ փետրվարի վերջ ՌԴ-ն կգնա ինքնավոչնչացման, իսկ դրանից հետո ՀՀ-ում բոլոր ռուսական լրտեսները կամ կփախնեն, կամ կդատապարտվեն։ Այս ամենի մասին ավելի ուշ մանրամասն կանդրադառնամ։ Լավ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Հայկ Թորոյանի այս գրառումը վերաբերվում է Gala TV-ում տեղ գտած փետրվարի 1-ից կթանկանա էլեկտրաէներգիան, ջուրը արդեն թանկացել է, իսկ ապրիլի 1-ից կթանկանա նաև բնական գազը, Նաիրա Զոհրաբյանի հոդվածին։ Վիգեն Ծատրյանն իր Facebook-յան էջում գրում է. Ճրճրանը, այն որ ճրճրում է, բայց կարծում ես, թե յուղած կլինեն ու էլ չի ճրճրա, ու զգում ես, որ թերություններն ուղղել չի լինում, ուրեմն ենթակա է փոխվելու։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Աննա Գրիգորյանին ոչ փոխելը լինում, ոչ էլ յուղել։ Սրան յուղում են, որ ավելի շատ ճրճրա, այս անգամ բողոքում է, թե իշխանությունը արգելում է ընդդիմությանը գնալ առաջնագից, ականատես լինել կատարված աշխատանքներին, տեղեկանալ այսօրվա դրությամբ առաջնագծի իրական պատկերից։ Իսկ ինչ եք կարծում, ձեզ վստահել կարելի է, 44-օրյա պատերազմի ժամանակ դուք ձեր դաշինքի հարուստ անդամներով ինչ է կարել բանակի կամ առաջնագծում գտնվող զինվորի համար, ինչ է կարել հաշմանդամի կամ զոհվածի ընտանիքի համար։ Սփյուռքի բարերարները աշխարի տարբեր ծայրերից օգնության հասան, անգամ հայ անհատ անձը իր աշխատավարձը փոխանցեց առաջնագծում գտնվող զինվորին, իսկ ինչ վերաբերում է Հայաստանին, աղքատ ժողովուրդը ավելին արեց, չսպասելով հարուստները կաջակցեն թե ոչ։ Դուք ինչ եք արել, չէ, չեմ ասի, թե ոչինչ չեք արել, արած ունեք, չենք մոռացել, նկարահանում տեսահոլովակներ տարածում համացանցով մեկ, նշում զինվորների գտնվելու տեղանքը, մեր ռազմական տեխնիկան, քննադատում վարչապետին, ջուր լցնում թշնամու ջրաղացին, մինչդեռ իշխանությունը հորդորում և խնդրում էր զերծ մնալ նման տեսահոլովակներ տարածելուց, քանի որ շատ արագ հայտնվում էին ադրբեջանական կայքերում, դրանով վտանգելով մեր զինվորների կյանքն ու մեր երկրի անվտանգությունը։ Այդքանից հետո ձեզ վստահել ու թույլ տալ գնաք առաջնագից, արել եք իհարկե, արել եք ու մինչ օրս էլ շարունակում եք ձեր կեղտոտ խաղերը, անհանգիստ եք, որ չեք կարողանում թշնամուն հայտնել առաջնագծում կատարված փոփոխությունները, այն հայը, որ իսկապես հնարավորություն ունի օգնելու բանակին ու չի օգնում, պիտի լռի, սսկվի ու իր բառամթերքից իսպար վերացնի հայրենիք Հայաստան պետություն բառերը։ Բայց կան, որ ավելի շատ են, ընկեր, մենք շատ ուշադիր հետևում ենք իրավիճակի զարգացմանը, բայց այստեղ կարևոր
մաս կա, որը վերաբերվում է նրան, որ այստեղ մենք չենք խոսում միայն պատվաստվածների մասին, այլ կան մարդիկ, ովքեր պատվաստված են, բայց նաև վարակված են, տվել են տես, դրական է եղել, եւ այդ մարդիկ ըստ էության չեն կարող մտնել ռեստորան, եւ դա էլ է կարևոր պատճառ, թե ինչի անկեղծ շրջանառությունը, բնականաբար որևէ գիտակից մարդ վարակված լինելով չպետք է մտնի ռեստորան, եւ ճիշտ է, որ այդպես մարդիկ չմտնեն, հա, մենք այնուամենայնիվ մենք հետևում ենք իրադրության զարգացմանը, անընդհատ կապի մեջ ենք թե ոլորտի ներկայացիչների, թե առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ, եւ եթե տեսնենք, որ վիճակը դուրս է գալիս նորմալի սահմաններից, ապա անպայման համատեղ ուժերով որևէ այլ մոտեցում կնախատեսենք, բայց այս պահին մենք գտնում ենք, որ այս միջոցը, մանավանդ օմիկրոնի այսպիսի վայրակ, ես կասեի տարածմանը, այսպիսի ագրեսիվ տարածման զուգընթաց, բավական ճիշտ է, եւ մենք պետք է ուղղակի տեսնենք, թե ոնց են զարգանում։ Ինչ ես այդ տեղեկատվությանը չեմ տիրապետում, դա ըստ երևույթին առողջապահության եւ աշխատանքի տեսական մարմնի գործառույթն է, խնդրում եմ հարցը իրենց տալ։ Ներողություն, էլի հերթով հարցերին պատասխան։ Այդ հարցը հարցից բխում իմ հարցը հաջող։ Այս սահմանափակումներին զուգահեռ սկսեցին ավելանալ դեպքերը, այսինքն որևէ կերպ չի նպաստում նրան, որ կորոնավիրուսի բարեկման դեպքերը նվազեն։ Ըստ էության, տեսեք, մենք գտնում ենք հիմա ալիքի բարձրացման կորի վրա, այսինքն ալիքը աճում է, եւ այս միջոցը ուղղված է նրան, որպեսզի զսպի, ասենք ալիքի զսպի պիկը, այսինքն վստահ եմ, որ այո, որովհետեւ գիտեք, հանրային վայրերը ամենա, այսպես ասենք, վարակող միջավայրներից մեկն են, եւ այդ վայրերում այսպիսի սահմանափակումը, ըստ էության, մենք, քանի որ մենք արդեն գիտենք, որ բնակության մոտ 80%-ը գոնե մի մեծահասակ բնակության գոնե 1%-ը գոնե 80%-ը գոնե մի պատվաստում ստացել է, մի շորտ ստացել է, խոսքը գնում է ընդամենը, այսպես ասենք, վարակված մարդկանց ներս չթողնելու մասին։